Ինչ եմ ասում, 5 րոպեից եթե դուք չկերաք, կլցնեմ գլխներիդ ու խոսք սրվի ձեզ բոլորին, հասկացաք։ Առանց ամոթի այգիում երեխայիդ մոտ նստած հարբում ես, բայց ինչ էլ եղած լինի, իմացի, արարքներիդ արդարացում չկա։ Ես Մարիամի պատմությունը այդպես էլ չիմացա։ Օ, դու լրագրող չես, ինչի՞ դա պետք Մարիամի պատմությունը։ Ո՞ր երեխաս։ Ես հասկանում եմ, որ դա իմ պարտականությունների մեջ չի մտնում, բայց ես այլևս անկարող եմ անտարբեր ձևանալ։ Ալեքսին չզանգես, լսում ես, չզանգես Ալեքսին։ Ես ուզում եմ, որ բժիշկը փոխանցի Մարիամին այս լուսանկարը։ Արդեն գնացել է։ Թինա, բժիշկը քեզ է կանչում։